Եկեք այսօր առաջի Տիմոթեոսի թուղթը կարդանք եւ տեսնենք մեր սքանչելի Պողոս առաքյալը իրեն որպես հարազատ որդի ընդունող Տիմոթեոսին ինչ խորհուրդներ է տալիս եւ արդյոք այս հազարամյակների մեջ այս ճշմարտությունները փոխվել են, թե նույնն են մնացել եւ նույնը պիտի կատարենք։ Հարքորը որդուն եւ Սուրբ Հոգուն, ամեն։ Առաջի Տիմոթեոսի առաջի գրքի 3-րդ տնից կարդանք մինչեւ 11-րդը։ Ինչպես քեզ աղաչեցի Եփեսոս մնալ, երբ ես Մակեդոնիա էի գնում, որ պատվիրեք մի քանիսին օտար ուսմունքներ չսովորեցնել, ու չնայել առասպելների եւ ազգահամարների, որոնք վերջ չունեն, որոնք ավելի վեճերել են պատճառում, քան թե աստծուն հաճելի շինություն, որ կլինի հավատով, իսկ պատվիրանի գլուխը սերն է, սուրբ սրտով, բարի խղճմտանքով եւ անկեղծ հավատով, որոնցից խոտորելով ոմանք քուչ խոսքերի հետևից գնացին, օրենքների վարդապետ լինել ուզեցին, բայց իրենք չեն հասկանում ինչ որ խոսում են, ոչ էլ այն բաները, որոնց վրա պնդում են։ Արդ գիտենք, թե օրենքը լավ է, եթե մեկը այն օրինավոր կերպով գործադրելու լինի։ Բայց այս թող իմանա, թե արդարների համար չէ օրենքը, հապա անօրենների եւ անհնազանդների համար, անբարիշտների, մեղավորների, անսուրտների եւ տիղծերի, հորն ու մորը զարնողների, մարդասպանների, անառակների, արվագետների, մարդգողացողների, ստախոսների, սուտ երդում անողների, եթե ուրիշ որևէ բան որ հակառակ է ողջամիտ վարդապետությանը, որը համաձայն է երևելի Աստծո փառավոր ավետարանին եւ որ ինձ հանձնվեց։ Ահա թե ինչպիսին է մեր քրիստոնեական ուսմունքը եւ ինչին պիտի հետևենք։ Եվ մենք տեսնում ենք, որ Պողոս առաքյալին, որ Մակեդոնիա գնալու դուր էր բացվել, ու Սուրբ Հոգին ինքը հաստատ աղոթքով համոզվել էր, որ ուզում է գնա Մակեդոնիա, ինքը Եփեսոսում նոր ձևավորված եկեղեցին չի թողնում ինքնահոսի ու գնա, ինքը աղաչում է Տիմոթեոսին, որին հարազատ որդու նման ընդունում էր, որ մնա Եփեսոս։ Ինչու՞։ Ասում է, որպիսի պատվիրես մի քանիսին օտար ուսմունքներ չսովորեցնել։ Երբեմն մեզ թվում է, ինչ կա, որ ամեն ինչ էլ կսովորենք, եւ շատերը անգամ իրենց հավատի կործանումն են գտնում, որ ասում են, Սուրբ գրքում գրված չի, ամեն բան քննեք, բարի նամուր բռնեք։ Բաներ կա, որոնց քննության մեջ մենք մտնելու իրավունք անգամ չունենք։ Այսինքն ամեն բան քննենք, բարի նամուր բռնենք, մենք Սուրբ գրքով Աստծո խոսքի բազմակողմանի, բազմաբովանդակ իմաստները քննենք, որ հանկարծ չլինի, թե մեր կյանքի որևէ ասպարեզում բաց տեղ թողնենք եւ Սատանան օգտվելով մեր բացից գա ու մեր հավատի հիմքերը ավերի։ Եվ տեսեք ինչ է ասում, պատվիրես մի քանիսին օտար ուսմունքներ չսովորեցնել, ինչ է եկեղեցում ով ուզենար կսովորեցներ, սա մեզ ապացույց պիտի լինի, որ Աստծո եկեղեցու մեջ երբեմն մարդիկ են սպրտում, Սատանան բերում մարդիկ է խծկում, ինքը գիտի թե ինչու։ Այդ մարդիկ կարողա լինեն ամենաբարին, կարողա լինեն ամենաակտիվը, կարողա լինեն ամենամարդու հաճոն, լավ մարդկային հարաբերություններ ունենան, բայց այնպիսի բաներ մեզ սովորեցնեն, որոնց վնասը մենք հավիտենապես վճարենք, այսինքն մեր հոգիների կործանումը լինի։ Եվ տեսեք, այստեղ հատկապես շեշտում է առասպելների ազգահամարների համար, ասում է,
որոնք վերջ չունեն ու ավելի վեճերի են տանում։ Որոնք են ազգահամարները եւ որոնք են առասպելները։ Այս վերջին ժամանակներս մեր քույրերից մեկ եկավ, ասեց, բա գիտես, մեր երկրները, մեր երկրից դուրս ինչ որ երկրում մեկ աղոթք ա արել, օրտնյալ ձեթի մեջ բամբակը թաթախել տվել ա մեկին, կերել ա, հղիացել ա ու երեխեն ծնվել ա այդ բամբակը բերան։ Չարձագանք ենք ամեն ինչը, ասենք, որովհետև երբեմն մեր ասած ստերը, մենք էլ այդ ստերը ուրիշներին ենք տանում։ Բա որ սուտա ինչի լուրջ ենք մնում, բա որ սուտա ինչի բարին չենք քննում, Աստծո խոսքով չենք ուսումնասիրում ու ասում, կամ մարդիկ արդեն բուժվել են, մի քանի օր հետո մեռնում ա, լավ ի՞նչ պատահեց, Աստված իրա սկսած գործը կիսատ թողեց, ի՞նչ եղավ, որովհետև մենք մեր հնարած ավետարանն ենք ուզում պատմենք, մենք այդ գիրքը միշտ հիշեք, ինչու եկեղեցու պատմությունը, ավանդություններն էլ մեզ համար կարևոր են, որովհետև եկեղեցին անփոխարինելի ճշմարտություններ ա մեր ձեռքը տալիս, եթե պատարագին ներկա ենք և համոզված են, որ պիտի որ ներկա լինենք, ավետարանը ընթերցելուց առաջ գլխներից վեր են պահում ու ի՞նչ են հայտարարում, այս գրքով մեր Աստվածն է ասում, ինչու՞, Աստված է, Աստվածաշունչ Մատյանը կքեզ տվեց մեր ձեռքը, որ մենք կարողանանք ճիշտը սխալից զանազանենք, լավը վատից զանազանենք, որ իմանանք այս գրքում ինչ որ գրված չի, եթե մենք լսում, կրկնում ենք ու չենք ուզում այս գրքի լույսի տակ պարզաբանել, արդյոք դա այդպես է թե չէ, ի՞նչ կանենք, մեր հավատի նավակոծությունը կկրենք։ Մյուս սատանայի ամենախորամանկ մոտեցման ձևերից մեկը, տեսեք, Սուրբ գրքում որ գրված է, մարդկանց կյանքի պատմություններ, տարբեր տեսակի ճշմարտություններ, սատանան մարդուն մոտենում է երկու ձևի, կամ հարցնում է, ի՞նչ գիտես, Աստված քեզ ի՞նչ է ասել, մարդու բերանից հանում է, թե նա ի՞նչ գիտի Աստծո ասածի վերաբերյալ, կամ ինքը ասում է, նայիր, Սուրբ գրքում այսպես է գրված, եթե դու հակադարձ խոսքը չիմանաս, դու կընկնես սատանայի ծուղակը, որը քեզ էս առասպելներով, էս ազգահամարներով կտանի ու կկորցնի։ Շատ կարևոր է, որ մենք իմանանք, ուր ենք տնկված և ինչ ամրության ու ինչ հիմքի վրա պիտի մնանք։ Մենք տեսնում ենք, որ այս Սուրբ գիրքը, որ գրված է, գրված ուրվանից մինչև վախճանաբանություն որևէ ընդհատված հատված չենք տեսնում, որ ասենք, այս ինչ թվականը, այս ինչ դարաշրջանը, այս ինչ օրը Աստված բաց է թողել, դրա մասին խոսք չկա, բոլոր մինչև Քրիստոսի երկրորդ գալու օրը ամեն ինչի մասին խոսք կա, իսկ Քրիստոսի երկրորդ գալուց հետո մեր ժամեր, ժամանակներ, ճշմարտություններ քննելու հարկ չկա, ինչի, արդեն ինքը գիտի իր ձախակողմյանները ովքեր են, աջակողմյանները ովքեր են, և մենք գնում ենք մեր հավիտենական ժամանակի մեջ։ Մենք տեսնում ենք ազգահամարների առասպելների վիճահարույց լինելը, բայց սրան զուգահեռ Սուրբ գիրքը մեզ սովորեցնում է, հապա ինչի վրա հիմնվենք, ասում ա, Աստծո հաճելի շինություն է լինում հավատով, իսկ պատվիրանի գլուխը սերն է, Սուրբ սրտով, բարի խշմտանքով ու անկեղծ հավատով։ Հավատ, հավատ, մի դեպքում մեզ ուղղակի հավատն է մատնանշում, երկրորդ դեպքում հավատի երեք տեսանկյուններ է դնում մեր աչքի առջև, պատվիրանի գլուխը սերն է, սիրով մենք ինչ պիտի գործադրենք, պիտի աշխատենք մեր մեջ Սուրբ սիրտ ձևավորվի, որովհետև Սուրբ գրքում գրված է, մեկը ձեզ չխափի եղբայրներ,
առանց սրբության կյանքի մեկը աստծու երեսը չպիտի տեսնի։ Սա ի՞նչ է նշանակում։ Բա Քրիստոսի զոհը արյուն է, ինչու՞ անցան։ Մենք երբեք միայն Քրիստոսի կողմի վրա չպիտի ծանրանանք, մարդկային կողմը մի կողմ թողնելով։ Քրիստոսը ինչ պետք էր իր կողմից արեց։ Եվ մեզ պատվիրում է, որ մեր կողմի մեջ էլ, մեր ազատ կամքով, մեր անձնական, անհատական որոշումով իր կողմը կանգնենք, չէ՞։ Եվ գործնականում ցուցադրենք, օրինակ, Քրիստոսը մեր փրկությունը գործնականում ապացուցեց, ոնց։ Իմ, քո, մեր բոլորի մեղքերի համար Քրիստոսը ամեն տեսակի անարգան կտարավ։ Այսօր թորս հետաքրքիր բան է հարցնում, պապի ասում է, բա ինչի Քրիստոսի գլխին աբադոկ դրեցին, ու սուր-սուր ծայրեր ուներ, որ իրանից արյուն հանեց։ Իրա պատկերացումով է ինքը խոսում։ Իրա գլխին ինչ են դնում, դնում են մի իր, ասում են սա աբադոկ է։ Ինքն էլ մտածում է, բայց այդ Հիսուսի գլխին էլ դրեցին, այդ էլ սուր-սուր ծայրեր ուներ, արյուն հանեց, ինչու։ Ես ու դու արյուն լվա պիտի լինեինք մեր մեղքերի համար։ Երբեք Քրիստոս արքան, հրեշտակապետերի բերանով փառաբանված արքան, չպիտի այդքան նախատինքի արժանանար, այսինքն ինչի այդ շեպսակը Քրիստոսի գլխին դրեցին, յանի դու արքա ես, քո արքայությունը այդ շեպսակին համազոր է մեզ համար, չէ՞։ Մենք էսպես ենք քեզ թագավոր դավանում, լուր մունչ տարավ, կարծես թե հենց դրան էլ արժաներ, թուք, նախատին, հալածանք։ Օրինակ, ինչու ենք մենք սատանայի հետ մարտնչելուց դնում Քրիստոսի կրած բոլոր տառապանքները, չարչարանքները, նախատինքները, չէ՞։ Սատանային հիշատակում ենք, հիշի Հիսուս Քրիստոսի կրած նախատինքները, ծեծերը, հիշի նրա մարմնի բոլոր վերքերը, հիշի նրա խաչելությունը, որը ամենա սարսափելի ու անարգ մահն էր, հիշի նրա թաղումը, բայց երրորդ օրյա հարությունը, երկինք համբարնալը, իսկ Սատանան արդեն երբ որ լսում է խաչի մասին, սարսափահարա, ինչու, որովհետև խաչի վրա Սատանայի գերագույն պարտությունը գնաց, ինքը ամբողջ մարդկային սերունդների հոգիները վերցրել էր մարդու կամքի, ազատ կամքի վաճառքով իր իշխանության տակ, և Քրիստոսը եկել իր իշխանությունը ջաղջախում է։ Քրիստոսը, երբ գերեզման դրվեց, ավետարանը մեզ ասում է, որ Քրիստոսը դժոխք իջավ ու ավերեց դժոխքը, ու հավատավոր հոգիներին հարություն տալով ինչ արեց, դուրս հանեց, Երուսաղեմի փողոցներով քայլեցին, ու բոլորը տեսան, որ այս հավատով ննջած մեռելներն էին, որ Քրիստոսի հետ գերեզմանից դուրս եկան։ Եվ մեր հավատը սիրով պիտի լինի, բայց այդ սերը պիտի լինի սուրբ սրտով, սուրբ սիրտը, որ անաչառորեն կանգնում է Աստծո կողմը։ Գիտեք մեր սիրտը երբ է անսուրբ դառնում։ Եթե հարցը Լևոնին է վերաբերվում, ես մի ուրիշ մոտեցում կդրսևորեմ, երբ Անժելային լրիվ մի ուրիշ, Մորիսի նկատմամբ լրիվ մի ուրիշ, այստեղ իմ սիրտը սուրբ չի, իմ սիրտը չար ու խաբեբա է, և ես շատ լուրջ անդրադարձ պիտի անեմ, մեկը առանց սուրբ կյանքի տիրոջ երեսը չի տեսնի, ես ինչ չափման միավորներ եմ որդե գրել, և ես ինչ եմ անում, ոնց պիտի կանգնեմ հավիտենական դատավորի առաջ, երբ նույն անունը, Հիսուս Քրիստոս անունը կրող դատավորը պիտի ինձ ընդունի, և անպայման ես դատաստանով պիտի անցնեմ։ Բարի խղճ մտանքով, ինչ է խիղճը։ Երբեմն մեր խիղճն է, որ չի թողնում մենք քնենք,
անքուն գիշերների ենք արշանանում, որովհետև մի բան կա, որ անընդհատ մեզ անհանգիստ է անում։ Դրա համար շատ կարևոր է, որ մեր խիղճը ոչ քարացնենք, ոչ երկաթե սնդուկում պահենք, հապա Աստծո խոսքով միշտ ծինված պահենք, որ մեր ներսի դատավորը լինի, եթե այս դատավորի ձայնին մենք ուշադրություն դարձնելով մեր կյանքը շիտակ պահենք, ինչ կլինի, այդ դատաստանի օրը երբեք չեմ ուզենա մեկի թիկունքում պահվեմ, ճակատս պարտ կգնամ դեմ ու դեմ Հիսուս Քրիստոսին, ինչու՞, այդ փոքր դատավորը ինձ այնպիսի մի կյանքով է զինելու, որ դատաստանի օրը մեղադրականներ չեն լինելու։ Եթե Հիսուսն ասում է, ես ձեզ չեմ մեղադրելու, բա ովքեր են լինելու մեր մեղադրականներ կարդացողները, մեր սիրելի շնորհալի Հայրը ասում է, Հայր, արշանացրու, որ մահվան պահին կարողանամ այնպես անցնել, չար հրեշտակները չմոտենան ու չարգելեն իմ հոգու ընթացքը, ինչով կարող են արգելել։ Մեկը ասելու է, ինձ հետ ինչքան բան փասանքների ես անձնատուր եղել, ես եկել եմ քեզ գերեվարել ու դու արել ես, մյուսը գալիս է ասելու, ինչքան սխալ բաներ ես արել, որ ես քո աչքին ճիշտ եմ ցույց տվել ու դու գործադրել ես ուրիշների վրա, այն մեկը գալու է ասելու, բա այդ ստերից հաշիմը ոնց ա լինելու, որ դու երբեք Քրիստոսի պատվիրանին չհետևեցիր ու բերանը ստերից չմաքրեցիր, մյուսը գալու է ասելու, ականջներիդ ինչքան բաներ է խոսվել, որոնք վայել չեն լսելու, ու դու լսել ես, ես ու՞ր ես ես ընթացքով գնում։ Բարի խղճմտանքը շատ կարևոր է մեզ համար։ Ինչ իմանանք մեր խղճմտանքը բարի է, թե չէ։ Ես քրիստոնյաների բերանից հաճախ լսել եմ, որ այս սուրբ գրքում ես չեմ գտել իմ կյանքին համապատասխան տեղեր, որ ես իմանամ, թե ինչ անեմ, որ լավ ապրեմ։ Ես ընդամենը ասելու եմ, դու այդ սուրբ գիրքը երևում է, կամ լրիվ չես կարդացել, կամ կարդացածից չես հավատացել, կամ էլ թե չէ, ուղղակի աչքերը ծահել են այդ տողերի վրայով, դու չես ուզել մտածել, ինչ նախադասություններ են գրված և ինչ կան ով են քեզ պետքական։ Մյուս բանը, որ անկեղծ հավատով, ինչ է նշանակում անկեղծ հավատ։ Գնանք հենց մի պահ Քրիստոսի 12 ընտրած առաքյալներին, որոնց առաքյալ անվանումը տվեց, սրանց կյանքը քննենք։ Երբեմն մենք Թովմասի անհավատությունը շատ ենք պատմում, բայց Երանի մենք Թովմասի կյանքը ունենանք, որ երբ Քրիստոսի իրական հանդիպումը լինի, ինչ անենք, դավանենք, իմ Տեր ու իմ Աստված։ Նայեք, այդ մեր ասած անհավատ Թովմասը ներկա էր այն տեղում, որտեղ Հիսուսը փակ դռներից անցավ ու հայտնվեց բոլորին, և առաջինը իրեն հրավերք արեց, Թովմաս ասում է, արի շոշափի ու տես, որ իմ ձեռքերի, ոտքերի վրա այդ մեխերի տեղը կան, իմ կողը խոցված ա գեղարդով ու այդ սիները կան, ինքը տեղն ու տեղը ծունկի եկավ, իմ Տեր ու իմ Աստված ասեց։ Բայց մենք շատ ուզում ենք արդարացնենք մատնի չուտային։ Մի քանի օր առաջ մի մեծ աստվածաբանի վերլուծությունն եմ կարդում Հուդայի կյանքի, ասում է, Հիսուսը Հուդային ընտրել էր, որ հենց իրեն մատնողը սայա, ոչ երբեք, ասում է, և ինքը իր վերաբերմունքի մեջ էլ այնպիսի մի բան չէր ցուցադրել, որ առաքյալները մտածեին այս Հուդայի վերաբերմամբ Քրիստոսի վարմունքը այնքան էլ սիրալիր, բարյացակամ չէր, երևի սա էր հենց մատնիչը լինելու, որ ինքը այդպես էր վարվում, ոչ մի այդպիսի երևույթների ականատես չէին եղել մնացած 11-ը։
Հիսուսը բոլորի, նաև Հուդայի ներկայությամբ ասում է ձեր միջից մեկը ինձ մատնող պիտի լինի, բոլորի ոտները լվանումը, Հուդան էլ ա ոտները մեկնում լվա։ Հիշում եք, այդ նույն ժամանակ Պետրոս առաքյալն ասում ա, որ ես լվանալը կարևոր ա, ի՞նչ կլինի, գլուխս էլ լվա։ Այսինքն Հուդան տեսնում ա, որ իրենց ոտները լվանալը կարևոր ա։ Ինչո՞վ ա քեզ կարևոր, Հուդա, որ սրտիդ որոշումը ոչ մի բան չի կարողանում փոխի։ Հիսուսը լուր ու մունջ Հուդայի ոտերն էլ ա լվանում։ Բոլորի մեջ հարցա, 12-ից մեկը, կարող ա հանկարծ ես լինեմ մատնիչը, որ մնացածից չտարբերվի, Հուդան էլ ա ասում, կարող ա ես էլ եմ մատնիչը։ Հիսուսն ասում ա, պատառը, որ թրչեմ ու դնեմ բերանը, իմացեք, որ դա է ինձ մատնողը։ Ու թրչում դնում ա Հուդայի բերանը։ Հուդան չի դառնում ասի, «Էս ինչ ա բան էր»։ Էդ ես եմ։ Մի քիչ առաջ հարցնում էի, «Հուդա ջան, կարող ա ես եմ»։ Հիմա Հիսուսը նշանով քեզ ասում ա, որ դու ես, բա ինչի՞ չես անհանգստանում։ Հաջորդ քայլը մենք տեսնում ենք, որ Հուդան լավ գիտեր, ինքը միամիտ, այդպես հոսանքի մեջ ընկած չէր գնացել, և ասում է, այդ պատառի հետ Սատանան մտավ իր ներսը։ Այսինքն Հուդան կանգ չառավ, անգամ Հիսուսի այդ վերջի բանով ասելը, որ «Հուդա, դու ես, ուշքի արի»՝ համաձայնվեց, ու շատ գեղեցիկ ասում. Մի ամբողջ Մեսիայի ինչու վաճառեց Հուդան, մի բուր արծաթով, մի բուր արծաթ, որ մարդիկ մի ամբողջ գանձարանների ոսկի են ունեցել իրենց օգուտ չի եղել, չէ՞։ Ձեզ ինչ է թվում, Հուդան Սողոմոնի գրքերից հեչ տեղյակ չէր, ժողովող գիրքը չէր կարդացել։ Տեսեք, երբ մենք թագավորած ու մնացորդած պատմությունները կարդում ենք, Սողոմոնը այնքան ոսկ ու պաշար էր հավաքել, որ էլ թագ գանձարանները չէին բավարարում, բարդ երկնքի տակ էր պահվում։ Բայց սա չկարողացավ Սողոմոնին օգնել, որ ինքը լինելով դավթի նման մարգարեի զավակ, ինքը լինելով իր իմաստնությամբ ոչ իրենից առաջ, ոչ իրենից հետո անկրկնելի մի դեմք, գնաց ինչի կրապաշտության ու գրեց, ունայնություն ունայնության, ամեն բան ունայն է, երիտասարդ է, սրտիցդ ինչ անցնում արա, բայց հիշի, որ դատաստանի ես կանգնելու։ Հուդան հեշ չմտածեց, ինչ հատալու ինձ ես մի բուր արծաթը, երբ Սողոմոնին ամբողջ այդ գանձարանները օգուտ չտվեցին։ Սատանան Հուդայի մեջ տեղավորվելով ինչ արեց, տարավ ինքնասպանության ու հավիտենական կորուստի։ Դրա համար շատ կարևոր է, որ անկեղծ հավատ ունենանք։ Այս անկեղծ հավատը մեր սրտում կա թե չկա, ով կարա ամենաառաջինը նկատի։ Աստված կարա նկատի։ Աստված նկատումը, ում ինչ կուզես ապացուցի, դու Աստծուն չես կարող խավսկցել։ Դրա համար շատ կարևոր է, որ մենք այնպես ապրենք, որ մեր անկեղծ հավատը միշտ Աստծուն ցուցադրական լինի ու ոչ թե մարդկանց։ Բայց անկեղծ հավատի գործերն էլ կան, որ մի քիչ հետո մեզ շեշտում է, ասում է, սրանցից խոտորվելով ոմանք փուչ խոսքերի հետևից գնացին, օրենքի վարդապետ լինել ուզելով, իրենք չհասկացան ինչ որ խոսում են, ոչ էլ այն բաները, որոնց վրա պնդում են։ Մարդիկ այս անկեղծ հավատը չպահելով նավարկոծություններ են անում։ Եվ ի հայտ է գալիս, անկեղծ է հավատը թե չէ, ինչի՞, այն տեսակ բաների վրա են պնդում, որ դու տեսնում ես, սա իրական չի։
Սա կեղծ է, սա փուչ է։ Օրինակ, մենք երբեմն մի օր մի քույր եկավ, ասեց ինձ նեղություն տվողը պատժվել է։ Բոլորը վեր թռած հետևյալը հարցրեցին. Ոչ ուրախացար, ոչ ուրախացար։ Ինձ մի հարց էր հետաքրքիր, ուրեմն բոլորս էլ չարի պատժվելուց ուրախանում ենք, չէ՞ որ մի անգամից անդրադարձանք, որ կարող է ինքն էլ ա ուրախացել։ Այո, առաջին իսկ պահից կարծես ուրախանում ենք, որ չարն անպատիժ չմնաց, բայց եթե Աստված բերի կենտրոնացնի, արդեն ոնց որ բերի պիկ վիճակին, մենք բոլորս կասենք, չէ, մի պատժի, ների։ Անում ենք այդպես, պիտի ասեմ, որ հաճախ չենք անում, ու սա մեր անկեղծ հավատի դրսևորումը չի, սա մեր կեղծ հավատի դրսևորումն է, ինչի՞, անկեղծ հավատի դրսևորումը տեսնում է, էլ ճամփա չկա, հավիտենական, կամ դատապարտությունն է, կամ փրկությունը, ավտոմատ չենք ուզում դատապարտությունը։ Բայց երբ էլի մենք մեր ուզածն ենք պնդում, երբ մեր վիճակից փոփոխություն չենք կրում, ի՞նչ ենք ապացուցում, որ մեր հավատը անկեղծ չի։ Եվ այս վարդապետ ուզողները տանում էին այս ճամփով, ասում ի՞նչ են խոսում և ի՞նչ են պնդում, իրենք էլ չգիտեն։ Այո, իրենք էլ չգիտեն։ Ես հիշում եմ, որոշ ժամանակ առաջ մեկի հետ խոսում ենք, շատ կարևոր հարց ենք քննարկելու, որ իր և իր նման մեկի հարցերը ավետարանի լույսով պարզվեն, այս մարդը տեսավ, որ էլ տեղ չկա, ասեց, ինչ հարց տվեցինք, այդ հարցին չեմ պատասխանում, այն հարցի պատասխանը չեմ տա, այն չեմ ուզում խոսեմ։ Ինքը իր դատավճիռը կայացրել է, մենք էլ գործ չունենք, այդտեղ անկեղծ հավատը չի գործում։ Անկեղծ հավատի նման ժամանակ ես ինչ կուզենա, օրինակ սամարացի կինը անկեղծ հավատաց, ասում է, դու երևում ա, վարդապետ ես, մարգարե ես, դու բաներ գիտես, որ պատմում ես, թե իմ կյանքում ինչ ա եղել։ Ինքը չվիրավորվեց, չվշտացավ, այ ծարավ մարդ, եկել ես ջուր ես ուզում, հերիք չի սկսել ես իմ պատմի խնդիրները դու քննարկել, չասեց, վասեց քաղաք, ասում ա եկեք, այդ քաղաքում իրեն ավելի լավ գիտեն, չէ, մի մարդ կա ասում ա, երևի դա կլինի Մեսիան, բաները ասում, որ գաղտնիքներ էին, ինքը որտեղից պիտի իմանար, մեր քաղաքից էլ չի, բոլորին բերեց անկեղծ հավատի վկայությունը։ Շատ փարիսեցիներ, դպիրներ ու սադուկեցիներ ուզում էին ժողովրդին գրգռեին, Հիսուսի վերջը տային, ինչի՞, իրենց իրական կյանքն էր ասում, դուք ասում ա քույր եք, քույրերի առաջնորդ, ոչ մտնում եք, ոչ մտնողներին եք թողում, ասում են, եկեք սրան սպանենք, էլ մեզ հանդիմանող չլինի։ Այդ չլինի, բայց քո տեսողությունը վերականգնվեց։ Նույնն էլ էս վարդապետ կամ մեծողներն էին անում, որոնց ասում ա բաներ էին պնդում ու խոսում, որ չգիտեին, թե այդ որտեղից են խոսում։ Այստեղ ուզում եմ մի օրինակ բերեմ մեր աչքերի առաջ, Սահուխ Կիսյանը, ինքը մի բան չարեց, որ դառնար թագավոր, Աստված ընտրեց իրեն Իսրայելին թագավոր, ճիշտ է, բայց մեր նարեկացի հայրապետը մեկնում է մեզ ու ասում, երեք հոգի մեղայեկան ու չներվեցին, մեկը Հուդա Իսկարովտացին էր, մեկը Սավուխ Կիսյանը և մյուսը Աքար Քարմյանը, ինչի Սավուղը չներվեց։ Ինքը չէր սիրում իրեն հանդիմանող մարդկանց, ինքը ուզում էր մինչև վերջ պնդեր, թե ես եմ թագավորը ու իմ նմանը չկա։ Եվ ինքը էս իր անձի հպարտության երկի մեջ անգամ չհասկացավ, որ ինքը իր գործնեությամբ Աստծո առաջը Աստծոն է լահակադիր գնում։ Հիշում եք, Աստված ասում է, գնա Ամաղեկի հետ պատերազմի, բայց անասուն մարդ
մինչև վերջին հատիկը բնաջնջարա, ինքը ոչ թե բնաջնջում է, նույն ասող մարգարեն, որ ասում է գնասենց արա, այդ անասունների ձենից դուրս է գալիս, ասում է ի՞նչ անասունների ձենա, նույն ստավուղը պատասխանում ու ասում է չաղերին ջոկ է բերել են, որ Աստծո զոհանեն. Սավուղ, բա դու հեշտ չմտածեցիր, քո նման զոհանող Կայենը Աստծո մոտ ընդունելություն գտավ, որ դու ես ուզում գտնես. Անհնար բան է, մենք Աստծո ասածին հակառակ բաներ անենք ու Աստծո մոտ ընդունելություն գտնենք. Հակառակը, քանի Աստծո ասածին հակառակ ճանապարհով ենք գնում, մենք մեղայել ասենք չպիտի փրկվենք. Աստված մարդ չի, որ մենք խաբսկցենք, ուրեմն միշտ հիշենք մեր հավատամքը. Մենք հավատամքի վերջին տողերն ինչով ենք ամփոփում, որ հարություն են առնելու հոգով, մարմնով, բոլորս կանգնելու ենք Աստծո դատաստանի առաջ, և ոմանք հավիտենական կյանքի ու ոմանք հավիտենական դատապարտության համար որոշվեն ու գնան հավիտենական անսահման ժամանակների մեջ։ Եվ տեսեք ինչ է ասում, մենք տեսնում ենք, որ այդ հաջորդ միտքը գալիս է այդ վերևի վարդապետների պնդումներից։ Արդ ասում է, գիտենք, թե օրենքը լավ է, եթե մեկը այն օրինավոր կերպով գործադրելու լինի, բայց թող իմանա, թե արդարների համար չի օրենքը, հապա անօրենների, անհնազանդների, անբարիշտների, մեղավորների, անսուրտների, պիղծերի, հայր ու մայր խփողների, մարդասպանների, անառակների, արուագետների, մարդ գողացողների, ստախոսների, սուտ երդում անողների և սրանց նման ուրիշ բաների, որոնք փողչամիտ վարդապետության դեմ են։ Ի՞նչ է նշանակում օրենքը արդարների համար չի։ Ո՞վ է, որ մեզ արդարացնում է։ Աստված։ Ցանկացած մարդ թող ինձ արդարացնի, եթե Աստված չարդարացրեց, վայ է ինձ։ Ցանկացած մարդ թող ինձ դատապարտի, եթե Աստված ինձ արդարացրեց, իսկ պար իմ համար հաշիվ չի, թե ովքեր են ինձ դատապարտողները։ Հա ոնց իմանանք մենք Աստծո կողմից արդարացված ենք, թե չենք։ Դրա համար մենք ինչ ենք դավանում, որ Հայր Աստվածը մեզ արարող Աստվածն է, մենք կորուստի ենք արշանի, որդի Աստված է եկավ, մշտնջենական զոհ ու պատարակ եղավ, որ ինչ անի, երբեմն մենք շատ սահմանափակում ենք Հիսուսի արած գործը, որ մեր մեղքերը ների, մենակ այդքանի համար չի։ Հիսուսը խաչի վրա մեր մեղքերը ներեց, Հիսուսը խաչի վրա մեզ դևերի զորություններից ազատագրեց, Հիսուսը խաչի վրա մեզ արտոնություն ապահովեց, որ մենք դառնանք Աստծունը, դառնանք տաճար Աստծո, չէ՞, ու ծառայենք Աստծուն։ Եվ ծառայության մեջ մենք մեր կյանքի փորձառությունով ենք համոզվում, ինչքան ուզում ենք լավը ապրենք, վատ բաներ անում ենք։ Հա մտածում ենք, այ մարդ, բա քանի տարի է հավատի կյանքը իմ վրա անցել, իսկ ի՞նչ արեցի, չէ՞։ Բայց երբ կանգնում աղաղակում ենք, Հիսուս, ինձ ազատի ես մեղքից, էլ չեմ ուզում, ոչ ես, ոչ ուրիշները, որ տեսնեն ես մեղքով պարտված եմ, ազատվում ենք, թե չենք ազատվում, ազատվում ենք։ Եթե մեկը գա ասի, ես անկեղծ աղաղակեցի ու Հիսուսը ինձ չազատեց, ես կասեմ, մի խափի քեզ, դու չես ուզել ազատվել, միայն դու չես ուզել, այդ աղաղակը ձևական մի արա, սավուղի նման մի արա մեղա, որ չներվես, դու սիրտդ ուղիղ պահի քո Աստծո աչքերի առաջ, ու Աստված ուղիղ սիրտը տեսնելով ամեն բան կանի։ Ուրեմն մենք, որ Քրիստոսով
Աստծո մոտ արդարության անունն ենք վաստակում, էլ մեզ պետք չի, որ օրենքը ասի, ես արա են մի արա։ Ինչի՞, որովհետև օրենքը շատ սուր բան է, շատ մեծ ու կոշտ բաների համար ասում մի արա, բայց արդարները սկսում են նուր բաներն էլ գնալ։ Օրինակ մի անգամ մեկը եկավ, ասեց, «Էս մար Թերեզային այսքան գովում է»։ Իր գրություններից մեկը ես չեմ հասկանում, ի՞նչն էր իրա չհասկացած գրությունը։ Մար Թերեզան ասում է, «Եթե իսլամ ես, էլի գնա մաքրապի, քո հավատի պահանջած մաքրությունով ապրի»։ Ուզում ասի, եթե դու իրական դավանում ես, որ մի աստված կա արարող, ենթարկվի այդ աստծո։ Ու մարդը մտածել էր, Մայր Թերեզան քրիստոնեությունն ու իսլամը դնում է հավասար հարթակների վրա։ Չէ, ուզում ասի, դու ոչ իսլամ ես մաքուր, ոչ բուդա ես մաքուր, ոչ քրիստոնյա, լուրջ մտածի, իմացի աստծուն խաբշ չես գցին։ Եվ աստված երբ գիտի արդարներին, էլ էս արային մի արան չի, որ արդարի կյանքում սովորեցնում է, հապա Սուրբ Հոգի աստվածը գալիս ու նրան կենդանի կյանքա տալիս։ Երբ քո մեջ կան էս օրենքի մեջ թվարկված մեղքերը, կամ սրանց նմանները, կամ վարդապետության, քո քրիստոնեական վարդապետության մեջ որևէ բան, որի ճիշտ հակառակն ես դու անում և չես ուզում ազատագրվես, իմանաս, որ Աստծո կողմից դեռ արդար անունը չի տրված քեզ։ Բա երբ, օրինակ, այդտեղից որս ենք ապահով, քանի տարի, քանի ժամ, քանի շաբաթ, ինչքան պիտի ապրենք ու այդ օրերը կմաքրագործվենք։ Հիմա է ընդունելի պահը, հիմա, հիմա։ Ոչ մեկը մեզ չխափի, շատ հաճախ քրիստոնյաների բերանից անճիշտ խոսք եմ լսում, մարդա կփոխվի, երբ, մի խափի, գնա դժող ու քեզ էլ դատապարտի դժողքի։ Հիմա է այդ փոխվելու օրը, հիմա է աշխարհն ուզում, որ մենք նմանվենք Քրիստոսին ու ինքը տեսնի, թե Քրիստոսը մեր կյանքում ինչ կանի։ Եվ մենք միայն իրավունք ունենք անելու են, որը համաձայն է երանելի Աստծո փառավոր ավետարանին, որ ինձ հանձնվեց։ Ինչի Պողոս առաքյալը այսպես էս փառավոր ավետարանը սեփականի նման հայտարարում է. Նավակոծություն կրեց, բանտերի ենթարկվեց, ծեծերի ենթարկվեց, անգամ ենքան ծեծեցին, որ մտածին արդեն մեռածա, թաղման վրա էլ չուզեցին ժամանակ ծախսեն, հանիմ սենց իրի նման Պողոս առաքյալին շպրտեցին քաղաքից դուրս, յանի շները կուտեն, թե ինչ կրնի, դիտ թող լինի, բայց ինչ եղավ, էլի Աստված կյանք տվեց, գնաց ավետարանը քարոզեց, ամեն նեղություն կրեց Պողոսը, կանգնեց բոլորիս աչքերի առաջ, համարձակ ասեց, «Ես մեղավորների գլուխն եմ, որ փրկության եմ արժանացել»։ Բայց ոչ մեկը Պողոսի վրա մեղք, անիրավություն, օրենքի քիչ առաջվա գրածները, որ մի արեք, ոչ մեկը չտեսավ, թե Պողոսն այդպիսի բան է արել։ Այսօր մեր հերթն է, մեր հերթը, որ Աստված տեսնի ոչ թե միայն օրենքի գրով, հապա հոգու կենդանարար զորությամբ, պատրաստ են գնալու այն ճանապարհով, որի մեջ կապրենք ու կապրեցնենք։